Պետք է շարժառիթը հայրենիքը սիրելը լինի, որ մենք այստեղ ենք հայտնվել։ Հային, Հայաստանը սիրելը լինի։ Կներեք, որ հռետորաբան է հնչում այսօրվա իմ խոսքը, բայց այսպես է, սպասելիքներս այդպիսին է բոլորիցս։ Հայրենասիրությունը, գիտեք, մաշկի վրա չի, որ ինձ հայրենիքը լավ բան արեց, կսիրեմ։ Հայրենիքը գրպանում չէ, որ իմ գրպանը հաստացնի, լայնացնի, ես ունենամ եւ սիրեմ իմ հայրենիքը։ Բերեք բոլորս այսպես նայենք։ Այսօր մեղադրանքներ են հնչում, որ ինչու չեք արել 7 տարի է։ Այսօր իշխանությունը սառցե հատի դեր է կատարում։ Բոլոր այս խանգարիչներով, բոլոր այս հանդիմանությունների եւ շատ լուրջ խոչընդոտների միջով ճեղքելով է գնում իշխանությունը։ Եւ այսքանին էլ որ հասել ենք, շատ լավ է։ Էլի ունենք անելու իհարկե։ Բավարարված չենք, բայց մեծ դժվարություններով է կատարվում, ինչ որ կատարվում է։